1956 թվականներ, երբ կապույտ էկրաններից հնչեց։ Ողջույն, եթերում ազգայինն է։ Ազգայինին հետագայում փոխարինելու եկավ հանրայինը, մինչ օրս այն համարվում է մեր այցեքարտը ողջ աշխարհում։ Սա հանրային հեռուստաընկերությունն է։ Ահա այստեղ են կազմվում, պատրաստվում և եթեր հեռարձակվում բազմաթիվ ծրագրեր ու սիրված հաղորդումներ։ Իսկ այդ մեծ աշխարհի փոքրագույն մասնի կազմող հանրայինը սկսվում է հենց այստեղից, հանրայինի թեժ քննարկումների, թեժ խոհանոցից։ Ջերմ ընտանեկան մթնոլորտին փոխարինելու է գալիս բոլորի կողմից սիրված սրճարանը, որտեղ հաճախ կարելի է տեսնել բազմաթիվ հայտնի ու սիրված դեմքեր։ Այստեղ հայտնված յուրաքանչյուր անհատին հաճախ է գայթակղում մեզ մեծ ընտանիքի մի մասնիկը դառնալու գաղափարը։ Մենք էլ չդիմանալով գայթակղության ու սովին հաճախ ենք ձուլվում այդ միջավայրին։ Սրճարանի հարևանությամբ գտնվում է մեր շատ սիրելի ISB1 տաղավարը, որտեղ կյանքի են կոչվում բազմաթիվ ծրագրեր։ Հենց նույն տաղավարում է իր առաջին քայլերն անում վերջերս լույս աշխարհ եկած երգերքոց հաղորդումը, որի նախապատրաստական աշխատանքներին էլ փորձեցինք ներկա լինել ու ներկայացնել այն ձեր դատին։ Ինչու երգերքոց։ Սա փաստորեն աշխարհում առաջին էրոտիկ գրականության նմուշն է։ Ես նկատի ունեմ էրոտիզմի սրբազան և ծիսական հիմքերը, դու կկարդակ և կհամոզվեք։ Դա բացառիկ հզոր ստեղծագործություն է, և պատահական չէ, որ Սևակ Եֆը գրեց իր երգերքոցը, չէ՞։ Ես շատ հետաքրքիր ձևով նրա սիրուհ անունն էլ էր Սուլամիտ, և դա էլ նրա երգերքոցը դարձավ, երգերի երգը, դա է ուղղակիորեն նշանակում, չէ՞, գրաբարում, երգերքոց, երգերի երգ։ Դե մայր ունեցեք ձեր երգերքոց։ Երգերքոց դա կարծում եմ բոլորն էլ գիտեն, որ դա աստվածաշնչյան բառակապակցություն է, և ուղղակի որպեսզի շատ չծանրացնենք ու շատ ավելի չբացենք փակագծերը, փորձել ենք վերնագրի մեջ դնել հետևյալ իմաստը, որ մենք ունենք շատ երգեր և ամեն ժամանակաշրջան ունեցել է իր երգերի երգը, մենք հիմա փորձում ենք գտնել այդ երգերի երգը։ Երգերքոցը եկել է ավակ սերնդին հիշեցնելու, իսկ նոր սերնդին ծանոթացնելու մեր երգարվեստի ակունքներին։ Այսօր հանրության մեջ մի տարածված հարց է քննարկվում, շատ բուրըն, հնի և նորի հարաբերությունը, ավանդականի և նորագույնի հարաբերությունը։ Հաճախ ասվում է, որ ամեն հինբան լավ է, և մի սայրեղությունը կա, որ մերժում է ամեն մի հինբան, ասում է, չէ, միայն նորն է հետաքրքիր։ Իրականում մենք բոլորս գիտենք, որ ավանդույթը պետք է օգնի այսօր ապրողներին, չէ, որ ավելի արդյունավետ կազմակերպեն իրենց կյանքը, այսինքն ավանդույթը ինքը պետք է լինի կենսունակ, պետք է լինի ապրեսնող, պետք է լինի հետաքրքիր, լինի դա ծիսական ավանդույթ, տոնական, թե լինի օրինակ երգ-երաժշտություն։ Ինչպես շատ բան, այնպես էլ նույն երգն ու երաժշտությունը փոխվել է, և բնական է, որ պետք է փոխվի, բայց շատ մեծ կորուստ կլիներ այն, որ այսօրվա մարդը, այսօրվա երիտասարդը զուրկ լիներ իր իսկ ունեցվածքից, այսինքն մեր նախնյաց տարերի ակունքներից եկած որոշակի երաժշտական և երգային ավանդույթներից։ Այս դռնով են հայտնի ու ճանաչված մարդիկ մութ գործում կապույտ էկրանի մեծ աշխարհ։ Մեզանից յուրաքանչյուրի ցանկություն ներդառնալ հենց այդ մարդկանցից մեկը, սակայն… Տաղավարում ընթանում են տեխնիկական աշխատանքները, բոլորը պատրաստվում են երգերքոցի նկարահանմանը, ներկա են հյուրեր, մասնակիցներ ու կազմակերպիչներ։ Իսկ այս խառնաշփոթի հիմնական և գլխավոր մեղավորներից մեկը Աննա Գրիգորյանն է, որը հանրայինցիներին միջավայրում հայտնի է Աննա Կոլա անունով։ Նախ հյուրերի ցանկը որոշվում է առաջինը, որ հյուրը լինի երգող, որովհետև այս հաղորդումը կենդանի հնչողությամբ է։ Նվագախմբի հետ ունեն 2-3 օր փորձ, և հետո նոր արդեն ստեղ ձայնագրում ենք։ Երգողներին են կանչում, այն մարդիկ, ովքեր որ կարողանում են կենդանի երգել։ Լավ թիմ է աշխատում, ասեմ, Արտուր Հակոբյանի հետ ես ընտրում եմ երգերը, համաձայնացնելով և հրաչի, և տնօրինության հետ։ Մասնակիցների բեմական տեսքը ապահովում է դիմահարդարման սենյակը կամ հեռուստատեսության աշխարհին հայտնի գրիմյորնին։ Յուրաքանչյուր հաղորդման սիրտը համարվում է հենց այս սենյակը։
Այստեղից են վերահսկվում, ձայնագրվում և կառավարվում ամբողջ հաղորդման ընթացքը։ Այստեղ մի ամբողջ թիմ է աշխատում։ Նրանցից յուրաքանչյուրն իր պարտականությունն է համարում անել ամեն ինչ եթերին բնորոշ խոտաններից խուսափելու համար։ Երկերկոցի դժվարին և պատասխանատու աշխատանքն իր վրա է վերցրել պրոդյուսը Հրաչ Քեշիշյանը։ Վերջին տարիներին երաժշտական աշխարհը, այսպես ասեմ, հա, կամ շոու բիզնեսը փորձում է ինչ-որ ուղղություններ հարթել իր համար, որը երևի ավելի շահավետ է, որը ավելի երևի նպատակահարմար է, բայց կարծում եմ նաև ոչ այնքան ճիշտ, որովհետև մենք ունենք բավականին գեղեցիկ երաժշտական ժառանգություն և այդ ժառանգությունը պարտավոր ենք և պահպանել և զարգացնել։ Այս անշուք ու տարիների փոշին հիշեցնող պատերը հպարտորեն իրենց մեջ են կրում հանրայինի ողջ հարստությունը, անցյալն ու ներկան։ Երկերկոցը նույնպես իր հանգրվանը կգտնի այստեղ։ Պատահական չէ, որ հենց տեսադարանի հարևանությամբ է գտնվում մեզ արդեն հարազատ դարձած կարմիր բազմոցն ու բազկաթոռները։ Հենց այստեղ ենք մենք, անթիվ ու երբեմն էլ անիմաստ ժամեր անցկացրել սպասելով Հմեկյան բացառիկ երևույթներից մեկին, Արտակ Ալեքսանյանին ու հաճախ արժանացել նրա հեգնական պատասխաններով Լիզամբյուղին։ Մի բանում համոզված ենք, ինչպես մենք այսօրվանից, այնպես էլ նա օրերից մեկ օր կարխիվացվի արժանանալով տեսաերիզների ճակատագրին։ Մենք փորձեցինք բացահայտել և այս բազմաբովանդակ աշխարհը ձեզ ներկայացնել մեր աչքերով։ Մեզանից յուրաքանչյուր։ Հա, այդքանը։ Հա, եկեք։ Եթեր հեռարձակվում բազմաթիվ սիրված հաղորդումներ և ծրագրեր։ Աշխար։ Նայում էի ինքում, կներեք։ Սո, նորից։ Ինչ։